Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Միչիգան նահանգի նահանգապետ Ռիկ Սնայդերը ստորագրել է ցեղասպանությունների մասին դասընթացները դպրոցներում ներգրավելու վերաբերյալ օրենքը։ Դասընթացները ներառում են Հոլոկոստի և հայոց ցեղասպանության դասավանդումը։ Խորհուրդ է տրվում կրթական 6 ժամանոց ծրագիր 8-ից 12-րդ դասարանների աշակերտների համար։ Դպրոցներում հայոց ցեղասպանության դասավանդման մասին օրինագիծը դեռ 2014 թվականին միաձայն քվեարկությամբ ընդունվել է նաև Կալիֆոռնիա նահանգի սենատի կողմից։ Այսպիսով, օրինագծի ընդունմամբ Միչիգանի նահանգը դարձել է ամերիկյան 13-րդ նահանգը, որտեղ հայոց ցեղասպանության թեման կներառվի ուսումնական դասընթացների ծրագրում։ Կալիֆոռնիա նահանգի խորհրդարանը $1,000,000 է հատկացրել Գլենդելում հայ-ամերիկյան թանգարանի կառուցման համար։ Այդ մասին հայտնել է նահանգի խորհրդարանի անդամ Ադրին Նազարյանը։ Հայկական թանգարանի կառուցումով տուր կմատուցվի նահատակներին և միևնույն ժամանակ Կալիֆոռնիան կհարստանա մշակութային և պատմական կենտրոնով, ասել է Նազարյանը։ Թանգարանը կունենա նաև մշակութային կենտրոն, որտեղ հնարավոր կլինի ծանոթանալ ամերիկահայերի պատմությանը և մշակութային առանձնահատկություններին։ Թանգարանում կգործեն ցուցասրահներ, ուսումնական կենտրոններ, փոքր թատրոն։ Թանգարանի հողատարածքը մոտ 2 հեկտար է և շրջապատված կլինի գեղեցիկ պարտեզով։ Վերջերս Ուրուգվայի մայրաքաղաք Մոնտեվիդեոյի կենտրոնական հրապարակներից մեկը վերանվանվեց հայ ազգային ազատագրական պայքարի հերոս հեղափոխական Փարամազի Մատթեոս Սարգսյանի անունով։ Հանդիսավոր արարողությանը ներկա էին Մոնտեվիդեոյի քաղաքապետը, Ուրուգվայի ቱրիզմի նախարարը, խորհրդարանի պատգամավորներ և իհարկե բազմաթիվ հայեր։ 101 տարի առաջ այս օրերին Ստամբուլի Բայազետ հրապարակում սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցության ականավոր գործիչ Փարամազը և իր 19 ընկերները կախաղան հանվեցին թուրքական դատարանի կողմից, որոնք պայքարում էին հայ ժողովրդի ապրելու իրավունքի համար։ Իդեպ պետք է ասել, որ Ուրուգվայի Հանրապետությունը առաջին երկիրն է, որ ճանաչել է հայոց ցեղասպանությունը և աշխարհի ուշադրությունը սևեռել այս կարևոր խնդրի վրա, գրում է Press Armenian։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ Արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով arzagangtv.com վեբսայտը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք, arzagangtv.com և Արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ National Geographic ամսագիրը զբոսաշրջիկներին ներկայացրել է ճանապարհորդությունների համար նախընտրելի երկրների ցանկը։ Առավել հետաքրքիր է, որ երկրների ցանկում է նաև Հայաստանը։ Լրագրող Թարա Բարտոնի կազմած երկրների ցանկում Հայաստանը առաջին տեղում է։ Քչերը գիտեն, որ Հայաստանը 301 թվականին քրիստոնեությունը պետական կրոն ընդունած առաջին երկիրն է աշխարհում։ Հին Հայաստանի եկեղեցիները տեղակայված են երկրի ողջ տարածքում, թաքնված են կանաչ ձորերում և տեղակայված են լեռների լանջերին։ Դրանք աշխարհում ամենալավ պահպանված հին վանքերն են, նշում է հոդվածագիրը։ Հեղինակի խոսքով Հայաստանը անվտանգ և ապահով երկիր է, ուր արագորեն զարգանում է զբոսաշրջիկությունը։
Ըստ նրա Դիլիջան քաղաքը հայկական Շվեյցարիա է եւ չայցելել այնտեղ եւ Հայաստանի մյուս քաղաքները ու չտեսնել Հայաստանը եւ Հայաստանի պատմական վայրերը դամեց կորուստ է, գրում է National Geographic-ը։ Ալձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Ալձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու բարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջեր միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Հայոց ցեղասպանության մասին պատմող խոստումը հոլիվուդյան ֆիլմի պրեմիերա կկայանա 2016 թվականի դեկտեմբերին։ Ֆիլմի նկարահանման աշխատանքները ֆինանսավորվում են 2015 թվականի հունիս ամսին մահացած ամերիկահայ գործարար և բարերար Քրք Քրքորյանի միջոցներով։ Կինոկտավի ռեժիսորն է 2012 թվականին լավագույն կարճամետրաժ ֆիլմի համար Օսկարի արժանացած և Ռուանդայի ցեղասպանության մասին պատմող Հոթել Ռուանդա ֆիլմի հեղինակ Թերի Ջորջը։ Դերասանների թվում են Քրիստիան Բեյլը, Օսկար Այզեկը, Ջեյմս Քրոնվելը և Ժան Ռենոն։ Նկարահանումները սկսվել են 2015 թվականի աշնանը Իսպանիայի տարբեր քաղաքներում։ Ֆիլմի պրեմիերան նախատեսված է 2016 թվականի վերջին։ Ara Video Photo Production-ը ձեզ է ներկայացնում իր վերջին աշխատանքները՝ DSLR cinematographic ոճում։ Ցանկացողները կարող են այցելել Vimeo կայքը և փնտրել aravideophoto.com կայքեջը և տեսնել վերջին նորագույն աշխատանքները նկարահանված Ara Video Photo Production-ի կողմից։ Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի վնասների հետևանքները վերացնելու համար բոլոր այն անձիկ, ովքեր ցանկանում են բարեգործություն կատարել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, կարող են դրամական փոխանցումներ կատարել հետևյալ բանկային հաշիվներին. Սպասարկող Բանկ, Արցախ Բանկ, ՓԱԿ Բաժնետիրական Ընկերություն, Հասցե, Կիևյան փողոց 3, Երևան, Հայաստան, SWIFT, ARTSAM 22, ստացող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ֆինանսների նախարարություն, հաշվե համարը 22300110153220. Armenian Heritage Cruise 20-րդ. Ամերիկայի հայ մշակութային միությունը 2017 թվականի հունվարի 20-ից 29-ը կազմակերպում է նավապտուի դեպի Կարիբյան կղզիներ Royal Caribbean International նավով։ 20 տարի շարունակ այս մեծ աշխարհի մեջ ստեղծել փոքրիկ Հայաստան։ Հայկական երգ և երաժշտություն, հայկական ֆիլմեր և ներկայացումներ, հայկական ուրախ մթնոլորտ։ Առատուտես տեղեններ, ռեստորաններ, բարեր, ջիմ, կազինո, սիգար բար և զանազան այլ տեսակի հաճույքներ, ուրախ ժամանց երեխաների համար և մասնավոր զեղչ գներ։ Շտապեցեք ապահովել ձեր տեղերը այս փոքրիկ Հայաստանում վայելելու ընկրկնելի օրեր հայրենակիցների ջեր մթնոլորտում։ Ասիգա Turks and Caicos-ի մեջը Երևակայցեք նավում մեջ ինչ էր գլլա, ասի
Բարձրաբես գղզի մնե որ առաջին անգամ նեգուկան դարտեն հայացած է հայացուցին թրկեն քեյքոս եւ բիդի գոչեն Armenia and Tekos. See ya! I'm so happy I met so many people. It was my first time cruise in here, but I will definitely do it again. We are booking for next year. I love that so much. I didn't see anything wrong because I haven't been to any other cruise, but I think one complained too much food, I think. We should have less food. But I love it so much. If you tell me, ask me about to say how happy I am, I can say 10 out of 10. Երկրորդ տարին են գուկանք, բզիկները շատ լավ ժամանակ ունենան, արդեն նավահանգիս թչիցը կազեն ինձի օրեդի գարցնեն, որ մամ կալ տարի բիդի գրնան կալ նորեն. Արեք և կարնիք. We have tons and tons of friends that came this year and we all came with our kids, so it's great. Տեղերն ապահովելու համար հեռաձայնել 866-447-0750 հեռախոսահամարով extension 108 և 102 կամ այցելեք armenianheritagecruise.com կայքը մանրամասն տեղեկություններ ստանալու համար։ Ուրեմն հիշեք, 2017 թվականի հունվարի 20-ից 29-ը Մայամի, Ֆլորիդայից մինչև Արուբա անմոռանալի օրեր բարեկամների ջերմ շրջանակում։ Ինչպես գիտեք, հունիսի 13-ին 91 տարեկան հասակում կյանքից հեռացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Օֆելա Համբարձումյանը։ Օֆելա Համբարձումյանը ծնվել էր 1925 թվականի հունվարի 9-ին, սովորել եւ ավարտել էր Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանը։ 1944 թվականից եղել էր հեռուստատեսության եւ ռադիոյի ժողովրդական գործիքների համույթի մեներչուհի։ Նրա երգացանկի մեջ ընդգրկված են եղել հիմնականում հայ ժողովրդական, գուսանական եւ աշուղական երգերը։ Երգչուհու ստեղծագործության մեջ առաջնային տեղն էր գրավում Սայատնովայի ստեղծագործությունները՝ «Ես կանչում եմ Լալային», «Չկա քեզի նման» եւ այլն։ Նա երգել է Ֆարհադի, Ջիվանու, Շերամի, Հավասու, Աշոտի, Շահենի երգերը։ Համերգներով հանդես է եկել գրեթե բոլոր հայաբնակ վայրերում։ 2011 թվականին հայ երգարվեստում ունեցած մեծագույն ծառայությունների համար արժանացել է Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանին։ Yeah, it's
Verjine Gulbenkian Maternity Hospital building, located in the Norgyuk neighborhood of Aleppo, Syria, is in danger. It was hit and damaged by mortar rounds incoming from rebel-held areas. Recently, it was the third such attack in as many years. The hospital building was originally built and established by the Gulbenkian family in 1935. It was named in memory of Verjine Gulbenkian, the spouse of Patrick Gulbenkian and the mother of Nurses Gulbenkian. After his father, Patrick Gulbenkian, passed away, Nurses Gulbenkian continued this important mission. With over 80 years of service dedicated to the Armenian nation, the Verjine Gulbenkian Maternity Hospital has been a blessing to Syrian Armenians, and in particular to Aleppo Armenians. This was especially true for the scattered remnants of the Armenian deportees, who after experiencing the bitter fate of the genocide, were able to form new families on the hospitable soil of a Syrian homeland. The maternity hospital became a place for childbearing, which served all without discrimination, without attention to religious denomination or politics. Many famous people were born there. As we already mentioned, it was recently hit and damaged by mortar rounds incoming from Islamists of Al-Nusra Front of ISIS. The recent attacks resulted in the untimely death of Maral Hivlekian in her early 30s, a staff member caring for the elderly being sheltered at the hospital, and injuries to other people. Other buildings and residential facilities were also damaged. Verjine Gulbenkian Maternity Hospital is managed and owned by the Gullabi Gulbenkian Foundation of New York. We had opportunity to discuss the situation about the hospital with the president of Gullabi Gulbenkian Foundation, Mr. Ed Gulbenkian. I'm here with Edward Gulbenkian Jr., who is the president of the Gullabi Gulbenkian Foundation. Welcome to the show, Mr. Gulbenkian. I'd like for you to voice to our viewers the recent conditions in Aleppo, Syria, with the terrorism and bombs and refugee crisis and everything. I know you guys have your hospital there, the Gulbenkian Hospital. Do tell our, what situation is it there right now? How is it like? The situation in Aleppo is a lot worse than we read in the newspapers and see on TV. It's atrocious. And what we wanted to do is to give some hope. And there's very little hope in Aleppo. Everybody that can get out is getting out. Our hospital was built in 1935, the Verjine Gulbenkian Maternity Hospital. Verjine Gulbenkian died in childbirth, and her husband wanted to have this situation never happen again. And many, many prominent Armenians have been born in the hospital. The first president of Armenia, I have been approached all over the world from people telling me I've been born in your hospital. But more than just a hospital, we were a service to the Armenian community. Now, there is little hope in Aleppo. And a lot of the young mothers cannot get adequate medical care. So we decided we wanted to reopen the hospital. And what had happened during the war, the hospital was closed. We hired guards to monitor the protection of the hospital. A group came in, broke the locks and illegally entered and moved the old people's home to the hospital. We have had no communication with the group, no thank you, no anything for four long years. All our attempts at communication were ignored.
We then went to court to try to get some response from the perpetrators. And we were on the docket, and the case has been postponed for about 8 months, and it continually gets kicked down the road. We had a number of Armenian doctors call us, begging us to reopen the hospital. They needed jobs. They had no work. What we want to do is we want to reopen the hospital on the first floor. The old people's home are occupying the three other floors of the hospital. That is all right. But what we want to do is get a hospital up and running on the first floor. And we can't do this because we get no response whatsoever from the people that are there running the old people's home. We want everybody to realize this is not an old people's home. It's the Verjine Gulbenkian Maternity Hospital, and that's what we want to continue with. That's a brief history of what has been going on. We don't want to throw the old people out, but we want to be able to offer them better medical care by having a hospital on premise. Makes sense. Currently, the hospital has been bombed 3 times. And we wish to get everybody out of the hospital and repair it. Our people there, our manager, hired an architect to come in. The hospital is unsafe. We don't want anybody moving in until we can make repairs. Already, there's blood on my hands and on the hands of the people that moved the old people in, because people have died in the hospital due to unsafe conditions with the bombing. So it is our goal and our hope to restore the Verjine Gulbenkian Maternity Hospital. Mr. Gulbenkian, the hospital itself initially started as a maternity hospital. And I do understand with your graciousness, you've kind of allowed the elderly to occupy the hospital in the time being. How long has this been happening? Over 4 years. Over 4 years. With no communication from the people that were in the hospital. Are you involved in running it currently with the elderly there? We are being ignored on every suggestion we make. Okay. Being that there is no communication with authorities there, with officials there, what obstacles, obviously aside from communication, are you facing? We're not even allowed to get into our building, the Verjine Gulbenkian Maternity Hospital. Because of the situation of the country, the group is taking advantage of us and the kindness of the hospital. With the war and the current situation in Aleppo, obviously there are millions of people that need help, that need a hospital to go to. Are you going to be able to open? Are you going to be able to make these changes or renovations that you ultimately love to do? When the situation is safe, we're going to upgrade the hospital. But the most important thing is safety. It's got to be safe. And when we can't get into the building to make it safe, I don't know what's going to happen. How do you envision the hospital in a perfect world? If you were to able to build and renovate the way you would like to do it on your own? We want to upgrade the hospital by having visiting doctors come in and lecture. We want to make space available as a community center to give prenatal lectures to young mothers. We want to try to get more advanced medical techniques brought into the hospital
for the Aleppo community. Such prominent Armenians were born at the Gulbenkian Hospital, and I guess my only prayer and my only wish is for women of our generation and future generations to be able to continue the legacy of the hospital and be able to be provided with the best prenatal care and be able to continue to have their babies at the hospital. I guess that's our prayer and our hope for the future. Thank you very much. Thank you. Mi bah kangnum u kanchuma
Thank you.
Հարգելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է Տիկին Նվարդ Քյոսեյանը, որը որ շատ մեծ ծրագրի պրոգրամի մեջ մտած է, ուզ է օգտակար լալ մեր Պոլսո Կալֆայան որբանոցին, որբերուն, որ մերին ժառանգորդները մտիեն այասքին, այասքին։ Հիմա ուրեմն բավական ուրեմն խնդիրներ կա եւ մեծ ծրագիր նախաձեռնած է հոստեղ Ամերիկայի Նյու Յորքի մեջ նոյեմբերի 12-ին կազմակերպել։ Նոյեմբերի 12-ին արդեն քրավեցինք Կացի երբոր բոլիս 2005-ին, 7-ին, միշտ կայցել եմ թե Կալֆայան որբանոցը, թե Քարագյոզյան, նվիրադություններս գնեմ անշուշտ, որդև գիտենք, որ ասկին զավակներն են, ուսումի բետքունին, տաստի առագությունը իրենց ապակա կազմե։ Եվ երբ որ կացի ես նախկին Կալֆայանի աշակերտ եղացեմ, Մայրս շատ կանուկ գործուն ցուսած եմ, հայրս ինձի Կալֆայան տրած է, որբանոցը, անշուշտ տոշագով, որբեմ, բայց տգար չենք, հայրս բժիշկ էր, ես արդեն դոկտոր Քյոսեյանին, բզդիկ աղջիկն եմ, քույրս կա ինձ մեծ, քրոջ մեզ մեծալ եղբայրս ունեի, գործուն ցուցինք եղբայրս, 12 տարի է, բայց իբր նախկին Սանուի ըլլալով, գամ իպր չեմ կիտեր ասկային պամմը մեջս արդնցավ, որով էր մենք ասիրգիրը շատ թյուրություններ ունինք և շատ թյուրամարջիլի գրնանք այս որբերուն օգնել և մտածեցի, որ կայլ մա արնեմ, եթե պիտի գրնամ հաջողին, բայց ես շատ զորավոր գամ կիտեր անցմնեմ գահավադամ միայն ճշմարտության և գահավադամ փարիք անելու, նույնիսկ քեզի ծավցնողին չպիտի ծավցնես, փարիությունով միտի պոզարել, այո, շատ զորավոր հավատք ունիմ աստուծո հետ։ Պաստորեն դուք Հոնդեղիսան լալով հանդերս։ Եվ ասի, որ պիտի չանամ, որ օգտակար ըլլամ, արդեն ես նախքան մեկնել ես առաջ, աստեղը դարի եմ առաջ գազմագերվությունները սկսա անել, կոմիտի գազմեցի, Կալիֆորնիա, բարոն Կազանջյան իմ ներգայությամբ, անիկա մեզի պոլյուր կոմիտին ճաշի հրավիրեց պևերլի հել, և ես մի ուն այդան դոտրով վարտանիկը բատկանիմ, և կան իմը ընգը կույրեր ունիմ, եղբայրներ ունիմ, որ շատ ինձի հետ զորավոր գանքուն գեցան, և սկսանք ժողովներն էլ այս ուղությամբ, թե ինչպես… Հոմա մտածել, թե ինչպես օգտակար լակ։ Նյու Յորք և Կալիֆորնիա, երկուտեղ, ուրեմն Մարոն Կազանջյանը, $10,000 նվիրադություն ունեցավ… Ներողություն որ Կազանջյանը? Մայքլ Կազանջյանը, շատ արդյունավոր որվեցավ մերին Կալիֆորնիայի ժողովը, հետո ավելի խանդավարվեցա անշուշտ, այսկան կումար մահավակվեցավ մեկ անգամ են, շատ պան էղա, ավելի սկացվեցա, էլակացի բոլիս, անշուշտ իրենց հետ կապ կբայի, որ աղտիկին նվարդեք եք ծանոթանանք, տիկին նվարդ գուզենգան բայման ծեզի հետ գիտնալ, երախտապարդ ենք, կանի որ թուք նախկին Սանուի ալ եղաց է կսելու, էլակացի, մեկ ամիս մնացի, բոլոր ներքին գործերուն, կանի բան անգամ իրենց միության հետ կոմիտիին հետ ժողովներ ունեցանք, բավական դգարքը դա իրենց, շատ դգար են, ավելի խեղջս, ինչ գիտապ, ըստի որ անբայման պետք է ասունց օգնենք, և եգա անշուշտ կրգապաց մեզի ընդունեց Սրպազան հայրը, և հիմա աս Կալֆայան որբանոցին պոլուր եգամոտները Armenian Church Endowment Fund-ին մեջը մտանք մենք հիմա Սրպազան հայրը, այս կարկատությունը ռավ, աս առաջարգը ռավ,
տբրևանքի աշակերտ եղած է, ոսեցի է, շատ արավելություններ ունի։ Այսինքն շատ լավ կհասկնա այդ բոլոր անշուշտ իր մորթին վրա կհասկնա, քանի որ ինքը արավել բարի հոգի ունի։ Ովքեր են ձեր հանձնախումբի մեջ? Մերին դնորենը, կոմիտեին դնորենը, New Jersey Armenian Emerson Old Age Home-ին դնորենն է, Brother Andre Torikyan. Okay. Torikyan-ն է։ Մերին կոմիտեին ալ, ուզեմ որ որ էսլնամ նախակա։ Էսսի նախակահությունը չի պիտի ընդունիմ, էս մինակ միշների, աշխատող, առանց ոևի ագրվալություն։ Հիմա քանի հոգի ունի կոմիտեին ես։ Ունինք 7 հոգի, 8 հոգի, Կալիֆորնիա ունինք 5 հոգի, 6 հոգի, հիմա Կալիֆորնիա պիտի երթամ, բայց այս հարցեն հետո պիտի երթամ, որտեղ որ ավելի անդամներ ունիմ, ավելի մարդիկներ ունիմ, բարեկամներ, որ պիտի անդամակցենք, անոնքալ պիտի անդամակցեմ։ Հիմա ինձ իսկ քանի տարվա գոյություն ես Կալֆայան որպես… Այս տարի 150-րդ տարեդարձը Գլլագոր։ 150 տարի… 150 տարի է ասկը միշտ կճանագոր, որ դգարությունը ծուչուտա թրկյո գարավարության, որ չպոճացնե մեր տբրոցը, արդեն ասիկա ինչպես սիկիչ առաջ, առաջ աս տբրոցը հալուջողլու էր, պում շատ մեծ սարահներ ունեինք, սենյակներ ունեինք, բարդեզներ ունեինք, բոլորը փլեց տաճիկը, ճամպայի, և իշկուդար աս հայկական վարժարանը պերին մեր որպերը, ուրեմն թե կիշերոտիկ կան, թե որպերը կան այս տբրոցը, և մանգաբարդեզ գուկանգոր, նախագրտարանը ավարտել են հետո, երրորդական էր, հիմա դենս միայն նախագրտարան էր, հինգերորդ էր, հիմա ութերորդ եղած է, և ութերորդն ավարտել են հետո, տբրևանքը մտնանգոր։ Այսինքն միայն ինքը որ պանոց չէ, նաև դպրոց է։ Դպրոց է, այո, ծորեգային աշակերտներ ունի, արդեն անոնց եկամուտներովը դտարնագոր, ապատե ոչ, հիմա բոս ուժողովորդն շատ աղկատ տասարգարտ են, առաջվա յանյանները չի մնացին, որ… Ամեն գիրակի ոչխարներ գմորդուվեր, ամեն գիրակի բատարակ կլար, մադուր ունեինք, մենք եգղեցի ալ ունեինք տպրոցի մեջը։ Դշպախտապար հիմա հոսազիր տասարաններ ունին, և հիմա դաջիգը մեր դնորենույին հետը դնորեն տրած է այլասկ ընլալով։ Շատ, շատ, կիտչ է, շատ է, շատ լուրջ պետք է սկուշանանք, որով հետև չգորսունցուն ենք մեր այս մանավանդ կիտությունը։ Շատ լավ, ուրեմն նոյեմբերի 12-ին մի հրաշալի հանձնախումբ պարոն Թորեկյանի ուրեմն նախագահությամբ, ղեկավարությամբ կազմակերպվում է հրաշալի միջաշկերույթ, գեղարվեստական հայտագրով, ուրեմն այս հրաշալի շենքի մեջ, Գավուկչյան սրահում, որտեղ որ… Ֆաշնշոյա պիտի տանք, ֆաշնշոյա պետք է լինի, ես դիզայներ եմ, իմին կոլեկշնս, ֆաշնշոյա պիտի տանք քիչմը, ավելի որ խանդավարվի, և իմ ապրանքներս ինչ որ ձախվեցավ այդ օրը, բոլոր գումարը որտանոցին պիտի երթա։ Այսինքն մեծ ծրագիր, որ պետք է իրագործվի, և հուսանք, որ ներկա կգտնվեք, նախ պետք է ուրեմն պատվովի սրբազան հայրը։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, նոյեմբերի 12-ին մեր նպատակ այսինքն ասել, որպեսզի այդ օրը խաչաձևում չլինի, եթե կարելի է, որտեղ նպատակը շատ մեծ է և զուգավոր, օգտակար լինելու մեր պորսո, ուրեմն Կալֆայան որպանոցին։ Այնպես որ բարի գործ է, մաղթենք գործողներին հաջողություն, և բոլորս փորձենք ներկա գտնվել և քաջալերենք այս հրաշալի։ Շատ շնորհակալ եմ։ Սիրովելի
Արձագանք հերուստանքերությունը ձեզ առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ, արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանք 5-ից գործող Ara Video Photo Studio-ն նկարահանում է Հարսանյաս ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո, պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.vimeo.com/aravideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում հաջորդ շաբաթ։ Ուրեմն ձերքերը հայաղջիկները, աննման են նրանց աչիկները, հազար ու մի նազանքներով ման գալիս, թե աջ թե ձախ ու կրակ են շախ տալիս, օրով շորոր նազանքներով ման գալիս, թե աջ թե ձախ շապիտներ են շախ տալիս, աննման շկեղ են հայաղջիկները, գեղանիչին արեն բոյ բուսածները, նրանց տեսքին նրանց ամին ու հոտին, չեր դիմանա անգամ Շիրազի հոգին, Շիրազա հետեսնել կասեր դուք նրան հատեք, մայրարազի ջրով հագեցած արատեք, դուք այո ջախներում ամեն մեկը մի մայրեք, աստված ձեզ է ձեզ պահապան երջանի գեղեք, Շիրազա հետեսնել կասեր դուք նրան հատեք, մայրարազի ջրով հագեցած արատեք, շկերեն հայաղջիկները, գեղամիջին արեն բոյ բուսածները, նրանց տեսքին նրանց ամին ու հոտին, չեր դիմանա անգամ Շիրազի հոգին, Շիրազա հետեսնել կասեր դուք նրան հատեք, մայրարազի ջրով հագեցած արարատեք, դուք այո ջախներում ամեն մեկը մի մայրեք, աստված ձեզ հետ ձեզ պահապան երջանի գեղեք, մայրարազի ջրով հագեցած արարատեք,